Բարև երկիրը շարունակվում է միացեք մեզ ընկերներ, պետք է ասել, որ երբ մարդիկ հավաքվում են մի գաղափարի շուրջ, այն էլ տաղանդավոր մարդիկ, արդյունքը լինում է հետաքրքիր, արդյունքը լինում է գրավիչ ու նաև ինչու ոչ տաղանդավոր, որովհետև այս ամենը նաև երաժշտությամբ է ձեզ ներկայացվում հարգելի հանդիսատես։ Եվ ինչ տոնական եթեր առանց երաժշտության։ Մեծ սիրով, իհարկե, ներկայացնենք այն մարդկանց, ովքեր ներկայացնում են Byzant Project-ը, Սևակ Մամբրեյան, վոկալ, բարի Լուիս, արդյունք։ Գեղեցիկ Անի Մարկարյանն է մեզ մոտ տաղավարում, վոկալ, նույնպես Գարիկ Հարապետյանը ստեղնաշարային գործիքներ, բարի Լույս եւ Արման Սարգսյանը բաս գիտար։ Ողջույն, ողջույն, սիրելի բարի Լույս։ Բարի գալուս մեր տաղավար եւ շնորհավոր մեր բոլորի անկախության տոնը։ Մենք ենք միանում։ Շնորհավոր սեպտեմբերի 21 եւ ավանդույթը չխախտենք ու լսենք նաեւ ձեր մաղթանքը, որովհետեւ այսօր հյուրերը մաղթում են հայ մարդուն, հայրենիքին ու Հայաստան աշխարհին լավ բաներ, օգտագործելով օրը, տոնը եւ առիթը։ Ով կսկսի մաղթանքը կամ գլխավորությամբ ում ձեզնից մեկը։ Եվ արվեստական ղեկավարի կարծումը։ Դե էլ ուրիշ տարբերակ չկա կարծում, խնդրի։ Ես կխոսամ, բայց ես գեղարվեստական ղեկավարը չեմ։ Չեք։ Չեմ։ Ինչ կարելի է մաղթել մեր նոր անկախ Հայաստանի Հանրապետությանը։ Միայն ու միայն խաղաղություն թող հայ զավակները, այն նորացինները խաղ երկնքի տակ թող ապրեն, թող արարեն ու կերտեն էլ ավելի մեծ տերյանական բարգավաճ Հայաստանը։ Շնորհակալություն։ Բայց այս հարցը մնաց օդում կախված։ Ո՞վ է գեղարվեստական ղեկավարը։ Կա թե բոլորը տեք ղեկավար, բոլորը տեք աշխատող, բոլորը տեք ծառայում ձեր սիրելի գործին։ Դա իմանանք հասկանում ենք ավելի շատ հարցեր տալու։ Գեղարվեստական ղեկավար հասկացողություն մեր կոլեկտիվում այդպես չկա։ Ես գործիքավորումներն եմ անում։ Մեր կոլեկտիվի եւ մեր խմբի հետաքրությունը ու երևի առանձնահատկությունը այն է, որ բոլորս ամեն մեկ իր տեղը եւ իր խոսքը ունի ստեղծագործական միտքը։ Կարելի է այդպես ասել, բոլորը ղեկավար են, երբ որ մենք ինչ որ բան ենք քննարկում, ինչ գործեր անենք, ինչ ձևի ներկայացնենք, բոլորը իրանց միտքն ու իրանց տրամադրությունը, իրանց եղանակը բերում են խմբի մեջ։ Կանգսկից այն ամենայնիվ հասկանանք, երբ ստեղծվեց խումբը, անվանումը բնականաբար կքննարկենք, որտեղ էիք, գուցե մենք ձեզ չենք տեսել, չենք լսել, գուցե լրիվ նոր խումբ եք, որ մեր հայ հանդիսատեսը դեռ չի ճանաչում, ամենասկզբից պատմեք, ինչպես 4 հոգով, 6 հոգով եք կարծեմ։ Այո, նստեցիք եւ որոշեցիք, որ պետք է լինի բենդ, անունն էլ Byzant։ Byzant Project, այո, խնդրեմ, պատմությունը ստեղծման։ Պատմությունը, ուրեմն մեր խմբի ամենակարևոր դեմքերից մեկը հիմա ծառայության է, Սերժ Դավթյան։ Իրա հետ այնպես փոքրիկ նախ սկսեմ, որ ստուդիա կա նաև հիմա Byzant փողոցում, հին Երևանյան շենքերից է։ Ու այնտեղ մենք արդեն ինչ-որ խումբ ունեինք, հետո այդ խումբը ինչ-ինչ պատճառներով էլ չկա, հիմա այդ տարածքը կա, այնտեղ մենք աշակերտներ էինք պարապում, ոնց որ մեր երկրորդ տունն է, էլի։ Իսկ Սերժը նույնպես երաժիշտ է։ Միանշանակ, հա, մեր թմբկահարներ հիմա ծառայության է։ Ու Սերժի հետ որոշեցինք, այնպես նստած ենք, չգիտենք ինչ անենք, ասենք մի հատ երկուսից մտքում էլ կարելի այդպես մի հատ խումբ ստեղծել, project ստեղծել, այդ ժամանակ արդեն Գարիկին ճանաչում էինք, համերգներ էինք տվել ու Գարիկն էլ են, որ հոգու խորքում ուզում էր այնպես մի հատ project ու երեքով այնպես ոնց որ մի գաղափարի շուրջ հավաքվեցինք։ Եվ քանի որ Byzant փողոցում էր գտնվում այդ գրասենյակը, այդ հրաշք միտքն էլ տվել է Անին մեր։ Ահա, իր կանացի խմբի ծաղիկը, խմբի գույնը։ Ահա, հիշեցնեմ, որ այդ ժամանակ արդեն ես ու Գարիկն էինք իրար ճանաչում, էլի գործի բերումով, երկչախմբային մի փոքր ուրիշ ոլորտում, ամեն դեպքում իրար ճանաչում էինք ու Արմանին լրացնելով ասեմ, որ միացա իրենց գաղափարին ու հաջորդիվ միացավ նաև Սևակում հետ։ Առասարակ լրացումների շարքը ես ավարտեմ ու լավ կլինի, որ ես ավարտելը մենք ստորակետ դնենք այստեղ, որտեղ էլ ավելի լավ կլինի, տաղանդավոր մարդիկ ներգրավենք հետագա մեր project, այլ ավելի գործունեությունը մեծացնելու համար եւ վերջի վերջո հանրությանը ներկայացնել ճիշտ ու լավ մյուզիկ։ Ես էլ միացա այն գաղափարին, որտեղ որ կա միտք, կա գույն, կա տրամադրություն եւ ամենակարևորը պոզիտիվ էներգիա։
թե փորձի ժամերին, թե համերգներին։ Դե դա ստեղծագործելու կարևոր պայմաններից մեկն է։ Իհարկե, նպաստում։ Որքան ժամանակ է, որ գործունեությունից ունեցավալում Design Project-ը։ Այս հարցը հենց այնպես չի հնչում, որովհետև ուզում ենք հասկանանք, արդյոք կարճ ժամանակահատվածը թե տևական, որից հետո կհնչեցնեմ հաջորդ հարցը։ Որքան ժամանակ է։ Մոտ 1 տարի արդեն գործում է խումբը։ Երկացանկը արդեն որոշակի իմաստով ձևավորվել է, թե դեռ ոչ, եւ եթե ձևավորվել է, արդյոք արդեն իսկ ունեք հեղինակային երկեր, որոնք հենց Byzant Project-ին են, թե դեռ ունեք ձեր մշակած cover տարբերակները եւ առաջիկայում թերևս կսպասենք հեղինակայինների։ Մի քիչ պատմենք երկացանկի ընդհանուր արդյունքը։ Ասում եմ Գարիկը կխոսի։ Իրականում մենք տարբեր տիպի գործեր ունենք մեր երկացանկում։ Ես հիմա բացատրեմ ինչ առումով։ Ունենք, քանի որ հիմա տարածված է cover band-ը հասկացողությունը, եւ cover band-ը ընկալվում է եւ cover գործերը ընկալվում են տարբեր կերպ։ Օրինակ, այն գործերը, որոնք Երևանյան հասարակությունը շատ պահանջված է Երևանյան հասարակության մոտ, որոնք բոլոր բենդերը ունեն իրենց երկացանկում, մենք այդ ծրագիրը ունենք։ Այսինքն, որպեսզի ինչ որ միջոցառումների ժամանակ ծրագրային սով չլինի, ասենք ասած էլի։ Հարուստ եք էդի։ Հա, այդ ունենք։ Դրա բացի դրանից ունենք, դրանից հետո արդեն սկսեցինք աշխատել մեր cover-ների վրա։ Այսինքն, իրական բառի նշանակությունը, որ մենք վերցնենք ինչ որ գործ եւ մեր գործի cover-ումով, մեր մոտեցումով փոփոխենք, մեր գաղափարով փոխենք եւ հենց եւ որը կատարում ենք հենց մենք, այսինքն որևէ այլ խումբ չունի։ Իսկ ժանրային ուղղվածություն ունի խումբը։ Ժանրային ուղղվածությունը փորձում ենք բազմազան անել հնարավորինս։ Եվ վերջերս նկարահանել ենք երկրորդ մեր հոլովակը, արդեն ունենք երկու հոլովակ, որոնք հենց մեր գործի cover-ումն են, մեր մեկնաբանություններն են Երևանյան շատ սիրված 5 երկերի։ Այս վերջերս էլ երկրորդ երգը արեցինք, որը առաջին տեսալովակն անվանվում է Երանիթե, որը երգել է Անին։ Որը շատ հայտնի երգ է, Երանիթե։ Երկրորդը Անինթե։ Դրա ունենք արդեն հա գործի cover-ումը եւ շատ հին, ես շատ եմ սիրում այդ երգին, ասում եմ բոլորն էլ հավանում են, բայց դու հին հայկական Երևանյան երգա։ Բայց դու անցնում ես շուտ ես գալիս։ Բայց դու անցնում ես, այո։ Անցնում ես ու երկուսնել մեր մեկնաբանությունով արեցի։ Նոր մտածողություն, նոր ուժ, նոր էներգետիկա ենք հաղորդել երկիր, արդեն հանձնել ենք եւ հեռուստադիտողի եւ ինտերնետ հարթակում գտնվողների դատին ու բավականին մեծ են արձագանքները։ Ճիշտ է, կան նաև բացասական խոսքեր ասողներ, բայց դրանցից մենք ուղղվում ենք եւ ելավելի ենք նպաստավոր աշխատանքների տրամադրվում։ Առողջապես չեմ։ Հա, ողջամիտ, իհարկե, հա։ Ողջամիտ է, այո։ Երբեմն լինում են թե կոմենտների տեսքով, թե արդեն դիմացիններից, երբ որ հանդիպում ենք մարդը մեկը մեկին դոզիտիվ խոսք ասում, ասում ենք պատրաստ ենք ընդունել նաև նեգատիվը, բայց եթե դա ողջամիտ է։ Այո։ Ունեք հստակ ակումբներ, գուցե համերգասրահներում հաճախ հիմնականում տեսեք գովազդային ինչ որ բան չհնչի, որ անուններ չտանք, ունենում ենք փաբեր, հա, տեղեր, միջավայրեր, որտեղ Byzant Project-ի ելույթներն ունենում է բարբերաբար իմիջայլոց։ Բոլորին կոչ ենք անում, բոլոր որ հետևեն մեր Instagram-յան, YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, շատ վարքան առաջ կիմանան բոլորիս մեր ելույթների վայրը, ժամը, տեղը եւ իհարկե մեր նման արտիստներն էլ իրենց երկաբաց կընթունեն։ Իսկ երաժիշտները կոչ չեն անում, կարծում եմ խոսքերով երաժիշտները կոչ են անում երգելով, նաև երգելով, երգելու համար պարտադիր չէ լինի դեմ, սա մենք միշտ ասում ենք, երբ մեզ մոտ երաժիշտներ են եւ ինչ ենք անում, խնդրում ենք մեզ երգ նվիրել։ Այս անգամ օրը տոնական է, այս եթերը կնվիրենք երևի մեր հենց անկախությանը, մեր Հայաստանին, մեր բոլոր հեռուստադիտողներին։ Եթե դեմ չեք իհարկե։ Չէ, ես ասացի ու սպասում եմ արդեն երգ։ Ես կողում ենք։ Մենք երևի Սևակետ կփորձենք ակապելա ինչ որ բան փորձել, որովհետև գործիքներ չկան։ Գործիքներ չկան, այո, այս պահին։ Թեմատիկ թե ոչ ամեն դեպքում ինչ էլ հնչի միևնույն է դա մենք համարենք տոնական ու կհամարենք հարկարից մեր երկը կատարենք։ Ընկերները, քանի որ մեր հետ չեն, գիտարիստ Նարեկը եւ հարվածային գործիքներ նվագող Նարեկը, երկու Նարեկները։ Մենք մնացել ենք առանց գիտարի դրա համար։ Հա։ Այսօրվա գործը կլինի բացառության կարգով ակապելա ու սիրով կնվիրենք մեր ողջ հանրությանը։ Եվս մեկ անգամ ճիշտ է թեմատիկ չի երկը, բայց շնորհավորելով մեր ողջ
ամբողջ համայն հայրենիքը։ Կարևորը կա հոգի եւ տրամադրություն։ Իհարկե։ Մեծ սիրով այրում ենք հլքերից, չէ՞։ Բարի։ Վայլելելե, վայլելելե, աչքս արցունքով լցվել է, ախով եմ էլ չեն գտնում քեզ, արի արարի։ Վայլելելելե, վայլելելելե, աչքս արցունքով լցվել է, ախով եմ էլ չեն գտնում քեզ, արի արարի։ Ախով եմ էլ չեն գտնում քեզ, արի արարի։ Արի շուտ արի։ Շնորհակալություն ձեզ, լավ առողջ ձայն ունեք, հաշվի առնելով այն հանգամանքը նաև, որ դեռ առավոտ է եւ ուցե եւ ձայնը նստած լինել, բայց ոչ, նրանք պրոֆեսիոնալ են եւ նրանք տիրապետում են իրենց ձայնին։ Շատ է վերջին հարցով թերևս ամփոփենք մի շատ կարևոր բու թեմա, ինչպես ասում են։ Այսօր ի ուրախություն մեզ իսկապես կան տաղանդավոր մարդիկ, երիտասարդներ, այսօր հայ երաժշտական աշխարհը լցված են բենդերով, մարդիկ, ովքեր հետաքրքիր մտածողություն ունեն, տալիս են իրենց էմոցիաները մշակումներին, երգերին եւ ի վերջո հանդիսատեսին, ու դուք էլ որպես Բյուզան Project այսօր այդ կարևոր ուղությամբ եք շարժվում, որպեսզի դուք էլ ունենաք ու հավաքեք ձեր հանդիսատեսին եւ այլն եւ այլն, բայց շատ ավելի կոնկրետ դեպի որ ուղղվածությամբ եք գնում, դեպի կորպորատիվ երեկոներին հետաքրքիր շունչ ու գույն տրամադրություն տալու համար, թե դեպի այն ուղությամբ, որ հետագայում ունենաք պարզապես համերգային ծրագրեր, համերգներ եւ հանդիսատես, որ ուղությամբ եք դեպի ավելի շատ շարժվում։ Երևի հարցին պատասխանեմ ես, իսկով լրացում ունի թողանի։ Տեսեք, առասարակ Բյուզան Project-ի, այսպես ասած, չամչիկը, հա, ինչու՞ է կայանում, այլն ասած, ինքը եւ, որովհետեւ մեր հանրությունը այսօր փարքասո չի ալարում, այսպես ասած, լավ երաժշտության համար լավ վճարել։ Այդ լավ տենդենս արդեն։ Ես շատ եմ Հայաստանում ապրած տարիների ընթացքում տեղեր հաճախել լսել երաժշտություն, լսել կարծրատիպ, տեսակ, հա, միևնույն դեպքում իրենց երաժշտական որակը։ Հիմա մի փոքր նաև Նժդեյան հարցով պատասխանեմ, ավելի ճիշտ պատասխանով, մեր աուդիտորիան, այսպես ասած, սենց ասեմ, Նժդեհն ասում է, մենք ԶԼՄ-ներ շատ ունենք, մասնավորապես ավելորդ։ Ստեր բազմակետ դնեմ, հիմա անցնեմ նախորդ իմ ստորակետ դրած տեղին, տեսեք։ Եվ մենք աշխատում ենք կորպորատիվների վրա, որովհետև դրանց պահանջարկը այսօր Հայաստանում շատ-շատ են, եւ ասենք ակումբային երաժշտություն ենք նաեւ ապահովում, այսինքն ֆոնային երաժշտություն ենք ապահովում, full pattern կարելի ասել, էլի այսպես ասած։ Ես մոռացա ավելացնել, ավելի ճիշտ չհասցրեցի, որ նաեւ հեղինակային գործեր շուտով լինելու են, քանի որ հեղինակային գործերը մի քիչ այլ մոտեցում ունեն, այսինքն բացի այն, որ ինքը պետք է ստեղծվի երաժշտություն եւ խոսք, եւ ինքը նաեւ պետք է համապատասխանի այն ֆորմատին, որը մենք նվագում ենք, արդեն աշխատանք կա, կան գործեր, եւ շուտով ինձ թվում է դա էլ կունենանք, կներկայացնենք հանրությանը։ Հենց որ բազմա ճյուղ այսպես ուղությունով փորձում ենք առաջ շարժվել։ Եվ վերջում մի հարց Արմանին նաև, Արմանի հետ շատ քիչ զրուցեցինք, հասկացանք որոշ առանձնատկություններ, որոնք բնորոշ են ձեզ, բայց այստեղ շատ կարևոր է նաև ներկայանալու եւ արտաքին տեսքի գրավչություն ապահովելու հարցը։ Կա որոշ ձեռագիր, կա որոշ մտածողություն հակուկապի վերաբերյալ, հանդիսատեսին ներկայանալու վերաբերյալ, որը բնորոշ է ձեզ, նման միտք կա, թե դեռ դա նույնպես արժվում է։ Խումբը միտքը շուտվանից կա, ու այդ շորերի հակուկապի հենց միտքը արդեն ոնց որ ասած ընթացքի մեջ է։ Չեմ ուզում փակագծերը բացել, թե ինչ հակուկապով պետք է ներկայանանք հանդիսատեսին, բայց մոտ համերգների ընթացքում արդեն դա կարևորը կարծվելու է, հա։ Բայց փորձում ենք հիմա էլ բավականին ներկայանալի տեսքով ենք փորձում, այսինքն ուղղությամբ միշտ մտածում ենք ինչ տեսքով ներկայանանք հանդիսատեսին, ու նաև ձեր նախորդ հարցին ինչ որ կերպ լրացնելով նաև ասեմ, որ կարծում եմ, որ ցանկացած արտիստի, ցանկացած երաժշտի համար միանշանակ շատ-շատ կարևոր է
հանդիսատեսին գրավելու, թե գրավելը, թե ներկայանալի լինելը ու հանդիսատեսի կողմից հասկացված ու իհարկե բնականաբար սիրված լինելը եւ հիշվում է։ Այո, եւ շատ։ Այո, արտիստներ։ Ես ընդհանրացնեմ, ներողություն եմ խնդրում, Ալի ջան, տեսեք, մենք այնպես ենք ուզում մոտենանք հարցին ու ֆիշկան եղելա հենց այն, որ մոտեցել ենք յուրաքանչյուր հարցին, որ 18 տարեկանն էլ եւ մեզ լսի եւ 70-ն էլ, հենց դա էլի Բյուզանդիայի ամբողջ գաղափարը, որ երկին գարիկի մոտեցումը, Արմանի բաս նվագելու ինչ-որ ֆակտորները, Անի մելիզները, Նարեկի հարվածային ինչ-որ այդ վիճակները, հա, կամ սոլիստի, ես բոլորին նշեմ, որ վերջում ինձ էլի ու փոքրիկ ինչ-որ մի բան է, որ մեկս մեկին սենց ատամնանիվները շարժելով ռոպեն անցնում է, որ հետո ժամը փոխվում ու տենց ատամնանիվներ ենք մենք շարժ, որ մեկը կանգնառնի, մնացածը ստոպա լինելու էլի, հենց Բյուզանդի գաղափարն է նա, որ 18-ից մինչև 70 տարեկան մենք ունենք լսող, ունենք ծապտվող, ու երկն էլ մի բանա, որ բոլորդ գիտեք, որ պետք է հասցնես սիրտ, արդեն մարդն ուզի սրտի դուրը բացի, որ երկը մտի ներսը, չէ, թե փակ պահերի, ու փառք Աստծո, մեր գործունեության այս փոքրիկ մեկ տարիների ընթացքում մենք այդ ամեն ինչին մի փոքր հասել ենք ու պարտադիր կերպով պետք է շարունակենք։ Իսկ հնարավոր է շարունակվի նաև Հայաստանից դուրս։ Աստծո կամո, իհարկե, այո։ Ասացիք ձեր խոսքում, երբ Հայաստանում լինում եմ, այցելել եմ, դիտարկել եմ տարբեր վայրեր, մտածեցի գուցե շրջագայությունից եք եկել, թե Հայաստանում չեք ապրել։ Սա Բյուզանդ պրոջեկտի անձնական, եթե նա չէ ուզի իմ մասին շատ պատմել, որտեղ հա եղել են տարիներ, հա, որ ես Հայաստանից դուրս եմ ապրել, գործունեությունս ծավալել եմ դուրս, բայց գալով վարկյան անգամ չեմ կորցրել, ուզեցել եմ, ցանկացել եմ ավելի ճիշտ Հայաստանում անել այն, ինչ որ արել եմ արդեր քշում, դրա համար արդյունքը համեցեք։ Ես ձեզ թերևս կմաղթեմ ամենակարևորը, որ լինեք անկեղծ ինքներդ ձեր նկատմամբ, դիմացինի նկատմամբ և պահեք թիմային աշխատելու այդ հրաշալի գաղափարը, իրար լրացնելու գաղափարը, որովհետև դրա շնորհիվ է, որ երաժշտախմբերը, բենդերը ունենում են երկարատև ճանապարհորդություն ու հետաքրքիր աշխատանքային գործունեություն։ Թող ձեր ճակատագիրը լինի հենց այդպիսին և չլինի այն ճակատագրերի նման, երբ հանդիսատեսը իսկապես ափսոսել է բենդի չեղարկվելու հետ կապված այդ իրականության հետ։ Այնպես որ ձեզ խաղաղություն, նույնպես շնորհավոր սեպտեմբերի 21-ը, ձեզ ու մեզ ու մեզ բոլորիս, և թող Հայաստան աշխարհում ապրեք այնպիսի խաղաղության մեջ և այն հրաշալի կյանքով, որ անդադար մուսա ունենաք, մոտիվացիա ունենաք, երգեր ծնվեն ու ունենաք հեղինակային արդեն ձեր աշխարհը երաժշտական։ Եվ դառնաք, ինչպես դուք եք ուզում, նոր գույն, նոր հետաքրքիր մի կետ, հա, մի նոտա, որ կառանձնանա մյուսներից և կունենա երկար կյանք։ Նոր նոտա, դորը մի ֆասոլիա։ Հիշեցնեմ, սիրելի հեռուստադիտողներ, այո, որ մենք զրուցում էինք մի հրաշալի բենդի հետ, Բյուզանդ Project-ի մասին է խոսքը, իսկ ներկայացուցիչները, որոնք 6-ն են երաժիշտները, այսօր մեզ մոտ իհարկե 4-ն էին, Սևակ Մամբրեյանը, Անի Մարկարյանը, Գարիկ Հայրապետյանը, Արման Սարգսյանը։ Եթե իհարկե կուզենաք առավել մանրամասն լսել, տեսնել ինչով է զբաղվում Բյուզանդ Project-ը, հետևում ենք նրանց Facebook-յան էջին բնականաբար և հասկանում, թե տվյալ երեկոն որ ակումբում կամ համերգասրահում կարելի է նրանց լսել։ Մենք էլ Բարև Երկիրն ենք, շարունակում ենք մեր ընթացքը, մնացեք մեզ հետ։